Բոլորս գիտենք, որ այսօր շատ-շատերը իրենց լուսանկարելիս պարզապես չեն կարողանում չդիմել ինստագրամյան ֆիլտրերի օգնությանը։ Սա կարծես հիվանդության պես բարդ բան է։ Աղջիկները քնից զարթնելիս միանգամից կարող են նկարվել և ոչ ոքի չվախեցնել։ Առնետիկետեմը ներկայացնում է մի քանի այդների, ովքեր կարծես թե չեն պատկերացնում իրենց կյանքն առանց ինստագրամյան ֆիլտրի։ Սիլվա Հակոբյան. Նա ոչ միայն առանց ֆիլտրի կյանք չունի, այլ նաև վերջերս կարելի ասել առանց ֆոտոշոփի։ Նա իր լուսանկարներում ընդհանրապես նման չէ իրեն։ Սոֆի Դևոյան. Սոֆին, ով չափազանց ակտիվ է սթորիներում, ամեն օր անդադար պատմում է իր կյանքի մասին, մշտապես ինստագրամյան ամենալավ ֆիլտրերի օգնությանն է դիմում։ Աննա Թովմասյան. Դե իսկ Աննա Թովմասյանը ոչ միայն իրեն, այլև իր ամուսնուն Արամեին է ֆիլտրով նկարում։ Հա, ինչպես նաև իրենց գազօջախի ուտելիքները, պարզվում է տղամարդիկ ևս առանց ֆիլտրի կյանք չունեն։ Հետևելով նրանց սթորիներին տեսնում ես միմիայն ֆիլտրով լուսանկարներ։ Դրանք կներկայացնենք հաջորդիվ։